Համահայկական աշխարհագրական ասոցիացիան ներկայացնում է։ Ծրագիրն իրականացվել է Հայաստանի Հանրապետության մշակույթի նախարարության աջակցությամբ։ Ծրագրի գործընկեր Հայաստան համահայկական հիմնադրամ, պաշտոնական կայք հիմնադրամ.org։ Հայաստան համահայկական հիմնադրամ։ Ծրագրի պաշտոնական գործընկեր Հայկական բարեգործական ընդհանուր միություն։ Հայկական բարեգործական ընդհանուր միություն, 109-ամյա ազգանվեր գործունեություն։ Ծրագրի գլխավոր գործընկեր Վիվասել MTS։ Իսկ դու գիտես սա ում արձանն է։ Սա հայազգի լավագույն տաղանդավոր դերասաններից մեկի Մհեր Մկրտչյանի արձանն է։ Նա իսկապես հաճելի է։ Իսկ նա գյումրեցի էր։ Իհարկե գյումրեցի է։ Միայն արժանավոր մարդիկ կարող են դատել մեծ արժեքների մասին։ Վիվասել MTS, դու կապ ունես։ Բարև ձեզ հարգելի հայրենակիցներ, առաջին ալիքի եթերում Հայաստանի ճամփեքով հեռուստահանդեսի 313-րդ թողարկումն է։ 1993 թվականի նոյեմբերի 22-ին շրջանառության մեջ դրվեց Հայաստանի ազգային արժույթը։ Այդ օրը դարձավ ազգային դրամի օր, ինչի կապակցությամբ այսօր ձեզ կներկայացնենք Համահայկական աշխարհագրական ասոցիացիայի եւ Հայաստանի Հանրապետության կենտրոնական բանկի կողմից համատեղ ստեղծած ֆիլմը, նվիրված դրամի 20-ամյակին։ Բնականաբար դրամը ոչ միայն մեր ազգային արժույթն է, այլև անկախ պետության խորհրդանիշներից մեկը եւ աշխարհին որպես ինքնուրույն տնտեսական եւ քաղաքական միավոր ներկայանալու միջոց։ Աշխարհի գրեթե 200 պետություններից ոչ բոլորն ունեն ազգային արժույթ, եւ շատերը դրա փոխարեն օգտագործում են այլ երկրների հիմնականում գերտերությունների դրամները։ Հուսով եմ մեր հեռուստադիտողին հետաքրքիր կլինի իմանալ հայկական ազգային դրամի պատմությունը։ Արդեն 2 տասնամյակ Հայաստանի Հանրապետության պետական արժույթը դրամն է։ Յուրաքանչյուր երկրի համար պետական արժույթը երկրի պետականության գլխավոր երաշխիքներից է։ Որպես պետականության պահպանման կարևորագույն բաղադրիչ, հայկական դրամը մեր անկախության խորհրդանիշներից է, քանի որ այն ծնվեց Հայաստանի անկախացման եւ կայացման առաջին տարիներին։ Հետագա 20 տարիների ընթացքում դրամն անցավ բարդ, սակայն ձեռքբերումներով ու հաղթանակներով հարուստ ճանապարհ։ Ծնունդ առնելով երկրի համար դժվարին ժամանակաշրջանում, այն կարողացավ իր վրա վերցնել եւ մինչ այսօր պատվով կրել երկրի համար կարևորագույն խնդիրները, տնտեսական գործընթացները, պետականության պահպանման ու ամրակայման գործառույթները։ Մեր ազգային դրամի կայունությունից է կախված ոչ միայն պետության, այլև մեր բոլորի հասարակ քաղաքացիների կենսագործունեությունն ու ապագան։ Հայկական դրամը պարզապես դրամական միավոր չէ, այն անկախ Հայաստանի գլխավոր խորհրդանիշներից է։ Այսօր դրամն ամրապնդել է իր կայուն եւ հաստատուն տեղը աշխարհում, սակայն նրա պատմությունը հետաքրքիր դժվարություններով ու վերելքներով լի է։ Դրամաշրջանառությունը Հայաստանում առհասարակ ունի հազարամյակների պատմություն։ Մեզ հասած ամենավաղ հայկական դրամները պատկանում են Քրիստոսից առաջ 3-րդ դարի երկրորդ կեսին։ Ծոփքի հայ արքաները Արշամեսը, Քսերքսեսը, Աբդիսարեսը եւ այլոք հատում էին պղնձե մետաղադրամներ։
Հայաստանի տարածքում հայտնաբերված ամենահին մետաղադրամները վերաբերում են Քրիստոսից առաջ 4-ից 5-րդ դարերին։ Դրանք եզակի նմուշներով Աքեմենյան, Միլեթյան եւ Աթենական արծաթե դրամներ են։ Քրիստոսից առաջ 4-րդ դարում Հայաստանի Աքեմենյան սատրապներ Տիրիբազոսը եւ Օրոնթոսը իրենց դիմապատկերներով դրամներ են հատել։ Պատմությանը նաեւ հայտնի են հատկապես Արտաշեսյան հարստության եւ Կիլիկյան հայոց պետության դրամները։ Կիլիկյան պետության շրջանից մեզ են հասել արծաթե, բիլոնե եւ պղնձե դրամներ։ Տիգրան Մեծի օրոք այնքան շատ են դրամներ թողարկում, որ դրանք հասել են մեզ եւ բնական է, որտեղ հենց այդ ժամանակ է, երբ Հայաստանը շատ հզորացավ։ Հայաստանը իր մեջ ընդգրկում էր բավականին մեծ տարածքներ եւ այդ մեծ տարածքներում դրամաշրջանառությունը ապահովելու համար պետք էր շատ դրամ հատել։ Տիգրան Մեծի դրամները հատվում էին ինչպես Հայաստանում, այդ թվում Արտաշատում, Տիգրանակերտում, որտեղ կային դրամահատարաններ, այնպես էլ Սիրիայի քաղաքներում, Անտիոխում, Դամասկոսում եւ այլ դրամահատարաններում։ Ինչն է յուրահատուկ Արտաշեսյանների եւ հանձինս Տիգրան Մեծի եւ իր հաջորդների դրամներին։ Բոլորին հայկական խորն է պատկերված, հայկական թագը իր գեղեցկությամբ, որը յուրահատուկ է եւ միանշանակ կարելի է այդ թագով արդեն վերագրել դրամները հայկական թագավորներին։ Այդ ժամանակից ի վեր սկսվեց դրամաշրջանառության պատմությունը Հայաստանում, որը ձգվում է մինչև մեր օրերը։ Ու թեև հայկական դրամի պատմության մեջ եղել են բազմաթիվ հիշարժան դեպքեր, հավանաբար կարևորագույնը նորանկախ Հայաստանի պետական արժույթի ստեղծումն է։ Հայաստանի անկախացումից հետո 1991 թվականի դեկտեմբերին Հայաստանի Հանրապետության պետական բանկի վրա են դրվում ազգային բանկի գործառույթները։ 1993 թվականին ազգային բանկը վերանվանում է Հայաստանի Հանրապետության կենտրոնական բանկ։ Մինչև 1993 թվականը Հայաստանը պահպանում էր խորհրդային ռուբլու շրջանառությունը։ Միաժամանակ Հայաստանը գտնվում էր շրջափակման էներգետիկ ճգնաժամի մեջ։ Ռազմական գործողություններ էին սկսվել Լեռնային Ղարաբաղում, երկրում տնտեսական գերգնաճ էր։ Ազգային արժույթ ստեղծելը դարձել էր անհրաժեշտություն։ Հայաստանի Հանրապետության դրամաշրջանառության կարգավորման պետական հանձնաժողովի որոշմամբ 1993 թվականի նոյեմբերի 22-ից Հայաստանի տարածքում շրջանառության մեջ է դրվում ազգային արժույթը։ Հանձնաժողովը պատրաստեցին նամակ կառավարությանը, որ նրանք դիմեն Երևան խորհրդին, որ հաստատեն անվանումը թղթադրամի դրամ եւ մանրադրամինը լումա։ Դեռևս անտիկ շրջանից արծաթե մետաղադրամները Հայաստանում կրում էին դրամ անվանումը։ Թերևս դա էր պատճառը, որ ներկայացված մի քանի տարբերակներից ազգային արժույթի համար ընտրվեց հենց այս անվանումը։ Շրջանառության մեջ են դրվում 1993 թվականի նմուշի Հայաստանի կենտրոնական բանկի 10, 25, 50, 100, 200 եւ 500 դրամանոց բանկային տոմսերը։ Փոխանակման համար ընդունվել էր 1 դրամը հավասար է 200 ռուբլի հարաբերությունը, 100 լուման համարժեք էր 1 դրամին։ Մի քանի ամիս անց շրջանառության մեջ դրվեցին նաև առաջին շարքի ալյումինե մետաղադրամները։ 1994 թվականին կենտրոնական բանկն առաջին անգամ մշակում է դրամավարկային քաղաքականության ծրագիր։ Այսպես սկսվեց նորանկախ հանրապետության ազգային արժույթի դրամի պատմությունը, որի ակունքները սակայն 20-րդ դարի սկզբում են։ Հայաստանի առաջին հանրապետությունն իր գոյության կարճ տարիների ընթացքում թողարկեց իր դրամանիշները։ 1920 թվականի ամռանը շրջանառության մեջ են մտնում 1919 թվականին թվագրված թղթադրամները 50, 100, 250 ռուբլի անվանական արժեքներով։ Հայաստանի առաջին հանրապետության ֆինանսների նախարարությունը ամենայն լրջությամբ է մոտենում թղթադրամների ստեղծմանը։ Դրանց ձևավորմամբ զբաղվում են Կոջոյան եւ Պետվաջյան նկարիչները, իսկ տպագրումն իրականացվում է Լոնդոնի Waterloo & Sons Ltd ընկերությունում։ Հայկական թղթադրամների պատմության մեջ այս թողարկումն առանձնանում է յուրահատուկ ձևավորմամբ, ազգային պատկերների եւ զարդանախշերի գեղարվեստական օգտագործմամբ։ Ունենալով դրամների ու թղթադրամների այսպիսի բազմամյա պատմություն, Հայաստանի երրորդ հանրապետությունը չէր կարող մեծ պատասխանատվությամբ չմոտենալ ազգային դրամի ստեղծմանը։ Նոր կազմավորվող պետության կյանքում առաջին անգամ ստեղծվում էր ազգային արժույթ։ Դրամի արտաքին տեսքի ձևավորման համար հայտարարվում է հատուկ մրցույթ։ Մրցույթին մասնակցած տարբեր նկարիչների աշխատանքներից լավագույնը ճանաչվում են Հրաչյա Ասլանյանի եւ Աշոտ Մանուկյանի համատեղ կատարված էսքիզները, որոնք հիմք են հանդիսանում առաջին շարքի թղթադրամների համար։ 1994 եւ 95 թվականներին շրջանառության մեջ են դրվում 1000 եւ 5000 դրամ անվանական արժեքով թղթադրամներ։ 1998 թվականից ստեղծվում են երկրորդ շարքի 50, 100, 500, 1000, 5000, 10000, 20000, 50000 եւ 100000 դրամ անվանական արժեքներով թղթադրամները։
Այս շարքի 50,000 դրամանոց թղթադրամը հոբելյանական է եւ նվիրված է Հայաստանում քրիստոնեության ընդունման 1700-ամյակին։ 2003-ից 2004 թվականներին շրջանառության մեջ են դրվում երկրորդ շարքի մետաղադրամները։ 10, 20, 50, 100, 200 եւ 500 դրամ անվանական արժեքներով։ Յուրաքանչյուր թողարկման հետ Հայաստանի Հանրապետության թղթադրամները ել ավելի են կատարելագործվում։ Հայաստանի Հանրապետության թղթադրամների եւ մետաղադրամների արտադրությունը իրականացվում է մրցութային կարգով։ Ըստ գործող կարգի թղթադրամների տպագրման եւ մետաղադրամների հատման նպատակով անցկացվող մրցույթներին կարող են մասնակցել միայն միջազգային ստանդարտներին համապատասխանող այն տպարաններն ու դրամահատարանները, որոնք արտադրում են եվրո թղթադրամներ եւ մետաղադրամներ։ Հայաստանի Հանրապետության թղթադրամներն ու մետաղադրամները թողարկվում են այն քանակությամբ, որն անհրաժեշտ է Հայաստանում կանխիկ դրամաշրջանառության ապահովման համար։ Մեր ազգային արժույթն ունի նաև գրաֆիկական նշան, որի հեղինակներն են Կարեն Կոմենդարյանը եւ Ռուբեն Արուտչյանը։ Հայկական դրամի գրաֆիկական նշան ազգային արժույթի առաջին նշանն է հետխորհրդային երկրներում։ Դա ստեղծվել է զուտ մեր հայկական տարերի օրվա գծերի եւ այն էլեմենտների զուգահեռ երկու գծիկները, որոնք ներկա են նման տարադրամների նշաններով։ Հայկական դրամի 15-ամյակի կապակցությամբ 2008 թվականին Կենտրոնական բանկի շենքի դիմաց տեղադրվել է հայկական դրամի գրաֆիկական նշանի բրոնզե արձանը։ 1994 թվականի հունվարին երկրի պատմության մեջ արձանագրվում է դրամանենգության առաջին փաստը։ Դրամանենգը 10 դրամանոց թղթադրամը վերածել էր 100-ի, ավելացնելով 1-0։ Ու թեև հետագա 20 տարիների ընթացքում տարբեր փորձեր են եղել կեղծելու հայկական թղթադրամներն ու մետաղադրամները, այսօր ազգային դրամը համարվում է աշխարհում ամենապաշտպանված արժույթներից մեկը։ Ինչպես եւ այլ պետությունների դրամանիշեր, Հայաստանի Հանրապետության դրամանիշերը նույնպես բավականին պաշտպանված են։ Պաշտպանության հատկանիշները մեր դրամանիշերի բազմատեսակ են։ Մի մասը նախատեսված է ընդհանուր ճանաչման համար, մի մասը հատուկ սարքավորումներով հետազոտությունների համար։ Բազմաթիվ պաշտպանական հատկանիշների շնորհիվ այսօր հայկական դրամի կեղծումը դարձել է գրեթե անհնար։ Կան մասնագիտական ստուգման մի շարք տարբերակներ, որոնցով շատ արագ հայտնաբերվում են կեղծված դրամները։ Գոյություն ունեն նաև առօրյա ստուգման համար նախատեսված հեշտ տարբերակներ, որոնք կարող են կիրառել նաև քաղաքացիները։ Թղթադրամները ստուգելու համար բավական է կատարել 3 պարզ գործողություն։ Թղթադրամները մատների ծայրով շոշափելիս կարելի է զգալ որոշ պատկերների, թվերի եւ տառերի բարձրությունը։ Լուսնդեմ դիտելիս ի հայտ են գալիս ջրանիշն ու պաշտպանական ներգծերը։ Իսկ թղթադրամների ձախ մասում տեղադրված փայլաթիթեղի վրա երևացող պատկերները փոխարինում են մեկը մյուսին, երբ փոխվում է թղթադրամի դիտման անկյունը։ Հայաստանի Հանրապետության Կենտրոնական բանկն իր կարևոր գործառույթներից է համարում դրամակեղծումներից հայկական դրամի պաշտպանությունը։ Այս առումով մեծ աշխատանք է կատարվում ոչ միայն դրամի հետ գործ ունեցող մասնագիտացված կազմակերպությունների աշխատողների ուսուցման, այլև բնակչության իրազեկման համար։ Կազմակերպվում են դասընթացներ, հրապարակվում են բրոշյուրներ, իսկ Կենտրոնական բանկի պաշտոնական կայքում կարելի է մանրամասնորեն ծանոթանալ թղթադրամների պաշտպանական հատկանիշներին եւ դրանց նկարագրությանը։ Այսպիսով Կենտրոնական բանկն ունի իր առաջնային մի շարք գործառույթներ, որոնցից առավելապես կարևորվում են երկրում գների եւ ֆինանսական կայունության պահպանության, սպառողների շահերի պաշտպանությանն ուղղված գործառույթները։ Մեր բարության համար բազմաթիվ կարևոր այլ հարցեր նույնպես ընկած են Կենտրոնական բանկի ուսերին, որոնք այն մինչ օրս իրականացնում է պատվով։ Կենտրոնական բանկը թողարկում է նաեւ հուշադրամներ։ Հուշադրամները հիմնականում թանկարժեք մետաղներից պատրաստված դրամներ են, որոնք թողարկվում են ազգային, միջազգային, պատմամշակութային, հոգևոր ու այլ արժեքները հասարակությանը ներկայացնելու, դրանք հավերժացնելու, ինչպես նաև դրամագիտական շուկայի պահանջարկը բավարարելու նպատակով։ Կենտրոնական բանկի համար կարևոր է, որ հայկական հուշադրամներն արտացոլեն Հայաստանի Հանրապետության պետականության, համայն հայության համար կարևորություն ներկայացնող միջազգային նշանակություն ունեցող իրադարձությունները, որ աշխարհին ներկայացվեն արվեստի, սպորտի, ռազմական եւ պետական հայ անվանի գործիչներ։ Թողարկվող հուշադրամների անվանատեսակների ընտրությունը բավականին բարդ եւ աշխատատար գործընթաց է։ Օրինակ 2014 թվականի հուշադրամների թողարկման ծրագրի կազմման աշխատանքները սկսվում են դեռևս 2012-ին։ Թողարկվող հուշադրամների տեսականին տարեկան կտրվածքով խիստ սահմանափակ է, իսկ հոբելարների եւ նշվող կարևոր իրադարձությունների քանակը բավականին մեծ։ Դա է պատճառը, որ հուշադրամների թողարկման տարեկան ծրագրի ստեղծմանը մասնակցում են մեծ թվով կազմակերպություններ, պետական գերատեսչություններ, մշակութային օջախներ, միություններ եւ հասարակական կազմակերպություններ։ Մեծամասնության համար նախընտրելի հոբելարների եւ իրադարձությունների ցանկից Կենտրոնական բանկի մասնագետները կատարում են ընտրանք, օգտագործելով մի շարք չափորոշիչներ։
Ընտրանքային ցուցակը ներկայացվում է Կենտրոնական բանկի գեղարվեստական կոմիտեի դիտարկմանն ու հավանությանը, որից հետո հուշադրամների արդեն ձևավորված թողարկման տարեկան ծրագիրը, որն իր մեջ ներառում է հուշադրամների անվանատեսակները, դրանց թողարկման քանակն ու տեխնիկական բնութագիրը ներկայացվում է Կենտրոնական բանկի խորհրդի հաստատմանը։ Հայկական հուշադրամները այնքան բազմատեսակ են, որ յուրաքանչյուր մարդ կարող է գտնել իրեն հետաքրքրող ոլորտի հուշադրամ։ Առավել հետաքրքրություն են առաջացնում արվեստին, կրոնին, ֆլորային ու ֆաունային նվիրված հուշադրամները։ Մեր Հայաստանի հուշադրամները բավականին գեղեցիկ են։ Օտարազգիները ոնց որ մենք ենք հետաքրքրված այլ հուշադրամներով, նույնպես էլ նրանք են հետաքրքրված։ Կարելի է փաստել, որ հուշադրամներն ինչ-որ առումով վերենացվում պատմության անխոս վկաների։ Դրանք ներկայացնում են պատմական մեծագույն արժեք, այդ պատճառով դրանց ստեղծմանը մոտենում են մեծ ուշադրությամբ ու պատասխանատվությամբ։ Հատուկ ուշադրություն է դարձվում հուշադրամների ձևավորմանն ու արտաքին տեսքին։ Հուշադրամների էսքիզների ընտրության համար հայտարարվում է բաց մրցույթ, որին կարող են մասնակցել բոլոր ցանկացող նկարիչներն ու դիզայներները։ Մրցույթում հաղթող ճանաչված էսքիզների հիման վրա դրամահատարանները սկսում են հուշադրամների հատման աշխատանքները։ Արդեն երկար տարիներ է Կենտրոնական բանկը համագործակցում է Հոլանդիայի Ուտրեխտ քաղաքում գործող Royal Dutch Mint հոլանդական առաջատար դրամահատարանի հետ։ Հաստատվել է երկուստեք ամուր համագործակցություն։ Royal Dutch Mint-ի համար Հայաստանի Կենտրոնական բանկը շատ կարևոր պատվիրատու է։ Մեզ համար մեծ պատիվ է այսքան երկար ժամանակահատված աշխատել Կենտրոնական բանկի հետ։ Մենք միասին կերտել ենք մեծ պատմություն։ Կենտրոնական բանկի փորձը եւ հմտությունները մետաղադրամների դիզայնի, արտադրական մեթոդների հարցում իսկապես բարձր է։ Հայաստանի Կենտրոնական բանկի հետ նախորդ 15 տարիներին մենք իրականացրել ենք շարունակական աշխատանքներ եւ մենք դա շատ ենք գնահատում։ Հուշադրամների որակային հատկանիշները տարեցտարի կատարելագործվում են։ Լազերային ժամանակակից տեխնոլոգիաները մեզ տալիս են մետաղադրամների դիզայնի վրա աշխատելու նոր հնարավորություններ։ Հայկական մեկ հատուկ հուշադրամի համար, որը թողարկվել է այս տարի եւ նվիրված է հայկական դրամի 20-ամյակին, մենք կիրառել ենք այդ տեխնոլոգիաներից մի քանիսը։ 2013 թվականին մեկնարկեց իր նախադեպը չունեցող ծրագիր, որի շրջանակում թողարկվել է հայկական Այբուբենի տառերը հուշադրամների շարքը։ Շարքը ներառում է 39 տեսակի ոսկե եւ նույնքան էլ արծաթե հուշադրամներ։ Յուրաքանչյուր հուշադրամը ներկայացնում է հայկական Այբուբենի 1 տառ։ Հայկական տառերն ունեն շատ գեղեցիկ կառուցվածք եւ շատ հետաքրքիր նրբություններ, եւ այդ հետաքրքիր նրբությունները կարող են արտացոլվել միայն լազերի օգնությամբ։ Հուշադրամների հատման գործընթացը շատ բարդ է, այն բազմաթիվ փուլեր է անցնում։ Նախ մենք պատրաստում ենք մետաղադրամի գիպսե կաղապարը, որի տրամագիծը գրեթե 24 սանտիմետր է։ Այնուհետև կաղապարի վրա փորագրվում է այն էսքիզը, որը պատրաստել ենք մենք կամ տրամադրել է պատվիրատուն։ Այնուհետև նորագույն տեխնոլոգիաների միջոցով կաղապարը վերածվում է հուշադրամի։ Ինչպես դուք տեսնում եք, այս հատաձուլերը փայլում են, սակայն դրանց վրա դեռ կան որոշ բծեր։ Այդ պատճառով նախքան հուշադրամի հատման գործընթացը մենք լվանում եւ փայլեցնում ենք դրանք։ Այստեղ դուք կարող եք տեսնել փայլեցման գործընթացը։ Երբ ավարտվում է հուշադրամների հատման գործընթացը, դրանք տեղադրվում են հատուկ պատիճների մեջ, փոշուց եւ մատնահետքերից պաշտպանելու համար։ Մենք պատրաստում ենք հուշադրամներ Հայաստանի համար, ինձ իրոք դուր է գալիս այս եւ նաեւ նախորդ տարիների հայկական հուշադրամների տեսքը, դրանց բովանդակությունը, դիզայնը, պատկերները, դիմանկարները։ Այս հուշադրամները շատ յուրահատուկ են, նրանք պարունակում են հատկանիշներ, որոնք սովորաբար հատուկ են թղթադրամներին։ Հիմա մենք դրանք կիրառում ենք նաեւ հուշադրամների վրա։
Դուք կտեսնեք այս երևացող պատկերներից մեկը, երբ փոխեք դիտման անկյունը, կտեսնեք մեկ ուրիշ պատկեր, իսկ հեռվից կարող եք տեսնել բոլոր պատկերները միաժամանակ։ Երբ շարժում եք այս հուշադրամները, երևում է նրանց գեղեցիկ փայլը։ Այս մասում կան միկրոլազերային շատ փոքրիկ կետեր, որոնք պատկերին տալիս են լուսանկարի տեսք։ Սա շատ գեղեցիկ տեխնոլոգիա է հուշադրամների վրա ճարտարապետական կառույցներ կամ դիմանկարներ պատկերելու համար։ Ինչպես ցանկացած դրամ, հուշադրամները նույնպես ունեն անվանական արժեք, որով եւ ներկայանում են որպես վճարամիջոց։ Սակայն հուշադրամների անվանական արժեքը շատ ավելի ցածր է ինքնարժեքից։ Պատճառը այն է, որ դրամի այս տեսակը թողարկվում է հավաքորդական նպատակներով եւ նախատեսված չէ դրամաշրջանառության համար։ Հայկական հուշադրամները մասնակցում են ամենամյա միջազգային հեղինակավոր մրցույթների եւ արդեն արժանացել են բազմաթիվ մրցանակների։ Մեր հուշադրամները իրենց գեղարվեստական ձևավորմամբ, բարձր որակով եւ թեմատիկ բազմազանությամբ չեն զիջում հուշադրամների արտադրության բազմամյա փորձ ունեցող արտասահմանյան կազմակերպությունների կողմից թողարկվող հուշադրամներին։ Դրանք հաջողությամբ տարածվում են Հայաստանից դուրս աշխարհին ներկայացնելով Հայաստանի պատմությունը, անցյալն ու ներկան։ Դրամագետները, հավաքորդներն ու պարզապես ցանկացողները կարող են գնել հուշադրամները Կենտրոնական բանկի դրամագետ վաճառասրահից, որը գործում է բանկի ներսում եւ բաց է բոլորի համար։ Տարբեր ժամանակաշրջաններում թողարկված հայկական դրամը անտիկ շրջանից մինչև մեր օրերը կարելի է տեսնել Կենտրոնական բանկում գործող թանգարանում, այցելուների կենտրոնում։ Այն բացվել է 2011 թվականին։ Կենտրոնի գլխավոր նպատակն է հասարակությանն իրազեկել դրամի մասին։ Այն զբաղվում է նաև կրթական ծրագրերով։ Գրեթե ամեն օր թանգարան են այցելում աշակերտների եւ ուսանողների խմբեր։ Հասարակության հետ աշխատանքներում Կենտրոնական բանկը չի սահմանափակվում միայն իր այցելուների կենտրոնով։ Պարբերաբար Հայաստանի տարբեր մարզերում կազմակերպվում են դրամի անցյալը եւ ներկան ներկայացնող ցուցահանդեսներ։ Դրանցից էր վերջերս Հրազդանում բացված ցուցահանդեսը։ 2013 թվականի հունվարին բացվեց Կենտրոնական բանկի Դիլիջան ուսումնահետազոտական կենտրոնը, որը ժամանակակից տեխնոլոգիական լուծումներով հագեցած կրթահետազոտական համալիր է եւ հավակնում է դառնալ տարածաշրջանում եւ Արևելյան Եվրոպայում խոշորագույնը։ Դիլիջան ուսումնահետազոտական կենտրոնն են տեղափոխվել Կենտրոնական բանկում գիտական եւ հետազոտական աշխատանքներով զբաղվող մի շարք ստորաբաժանումներ։ Ժամանակակից հայկական դրամը դեռևս քիչ ճանապարհ է անցել, ընդամենը 20 տարի, սակայն հասցրել է իր ուրույն եւ հաստատուն տեղը գրավել ոչ միայն հայոց, այլև աշխարհի դրամների պատմության մեջ։ Այսօր ամեն բան արվում է, որպեսզի հայկական դրամը պահպանի իր կայուն արժեքը, լինի բազմակողմանի պաշտպանված։ Մնում է միայն, որ մեզանից յուրաքանչյուրը գիտակցի, մեր դրամը միայն փոխանակման միավոր չէ, այն անկախ Հայաստանի գլխավոր ձեռքբերումներից է, մեր ներկայացուցիչը աշխարհում եւ պետականության պահապանը։ 20 տարին դեռևս մեկնարկային սկիզբ է, առջևում հազարամյակներ են։ Ծրագիրն իրականացվել է Հայաստանի Հանրապետության մշակույթի նախարարության աջակցությամբ։ Ծրագրի պաշտոնական գործընկեր Հայկական բարեգործական ընդհանուր միություն։ Ծրագրի գլխավոր գործընկեր Vivassel MTS։ Մանուկ հասակում մենք խաղում ենք։ Եվ խաղը շարունակվում է, երբ պատանի ենք։ Կյանքը խաղ չէ։ Հետևեք ճանապարհային երթևեկության կանոններին։ Vivassel MTS, դու կապ ունես։ Պետական նշանակությունից բացի դրամը նաև ճանաչողական նշանակություն ունի։ Դրամագիտությունը մարդկանց հետաքրքրությունների շարքում տարածվածներից մեկն է, եթե ոչ ամենատարածվածը։ Հայկական դրամները շատ գեղեցիկ են եւ որակյալ, ինչի շնորհիվ մեծ մասսայականություն են վայելում հավաքողների շրջանում։ Նաև այն պատճառով, որ թեմատիկ առումով մեր դրամները բավականին բազմազան են՝ քրիստոնեություն, բնություն, սպորտ, բնապատկերներ, ազգային մշակույթ։ Հուսանք, որ մեր դրամի ճանապարհը երկար կլինի եւ այն շատ չի տուժի համաշխարհային տնտեսական ճգնաժամերի եւ այլ ցնցումների պատճառով։ Այսօր այսքանը, առայժմ ամբողջովին ձեր Ռաֆայել Հովհաննիսյան։